Սա բացառիկ զորախաղ է, բացառիկ կազմով։ Ամենաբարձ տեղանքում հատուկ նշանակության տղաներն են հայկական բանակի անպարտելիները։ Եվ այսպես, առաջին դրվագ, արևածագ, հատուկ նշանակության խմբերից մեկի նշանառության ներքո պայմանական հակառակորդի դիրքն ու դիտորդներն են։ Խուճապն արդեն տարածել են, մնում են ներդաշնակ գործողություններով անցնեն պայմանական սահմանագծից այն կողմ։ Հատուկ գործողությունը համակարգում է խմբի ղեկավարը, անծանոթի համար գուցե անտեսանելի կամ անհասկանալի թվա գործողությունը, այստեղ ձայներ չկան, նույնիսկ քայլեր են անձայն։ Օրը ցերեկով առանց ավելորդ ուշադրության ու մեկ գծով հակառակորդի քթի տակ հայտնված այս տղաներն այժմ հերթով են կրակում, կրակով ճնշում։ Այստեղից հատուկ ջոկատայիններից մի քանիսն ուղություն են վերցնում մինչև խրամատի մյուս ծայրը, մի քանիսը դիրքավորվում են կանխելու հակառակորդի հակագրոհը։ Այս նույն ժամանակահատվածում խմբի սանհրահանգիչն է գործի անցնում, վիրավորում են անմիջապես առաջին բուժօգնություն, վիրակապում և արագ տարհանում մարտերի վայրից։ Մարդն ավարտված են, հատուկ նշանակության խմբի առաքելությունն է ձեռք բերել գաղտնի փաստաթղթեր, հատուկ կարևորություն ունեցող իրեր և հեռանալ տարածքից թողնելով վերջին դրոշմը։ Երբ արևն ուղիղ զենիթում է, հաջորդ խումբն է գործի անցնում, այստեղ նույնպես հակառակորդի օբյեկտն է թիրախավորվել։ Էլիտար ստորաբաժանումները ձեռքի մի քանի նշանով սահմանում են քայլերի հաջորդականությունն ու գործի անցնում։ Զենքի և զինամթերքի տեսականին մի քանի տասնյակի է հասնում, հատկապես երբ այս զորավարժությունն անցկացվում է զինված ուժերի բոլոր զորատեսակների ներգրավման աջակցությամբ։ Այս վարժանքների ընթացքում խաղարկվում են բոլոր հնարավոր գաղափարները, որոնցից մեկը հակառակորդի պայմանական ենթակառուցվածքի իսպառ խափանումն է։ Տենում եմ թիրախը։ Անթունեցին։ Դիպուկահարը վերացրել է պահակակետի դիտորդներին, հետևաբար ամեն ինչ պատրաստ է այս խմբի առաջխաղացումն ապահովելու համար։ Մինչև հիմնական վայրին հասնելը անհրաժեշտ է համոզվել, որ անմիջապես առջևում դաշտը մաքուր է։ Եվ առաջ, ժամանակն է խոցել պայմանական հակառակորդի զինծառայողներին ու շարքից հանել երկաթուղին։ Գործողությունը մեկ ուղությամբ չէ, մյուս կողմից նույնպես ճնշումն ավելանում է, այսպիսի ինտենսիվ կրակին պարզապես անհնար է դիմակայել։ Պայմանական կենդանի ուժին ոչնչացնելուց հետո հնչում է եզրափակիչ որոտը։ Այսպիսի գործողություններում կարևորը միայն հարցակումն ու սցենարի իրագործումը չէ, նաև կազմակերպված անհետանալն է մոխրացած տարածքից։ Ոչ չացրել են գետնանտանակները պայթուցիկ նյութերով և հակառակորդի կենդանի ուժը, զբաղեցնելով հակառակորդի հենակետը և նրա մատուցները։ Այն, ինչ կարողանում են անել այս տղաները, նաև աղջիկները, առանձնահատուկ է, նրանք օրերով կարող են լինել հեռվում, երբեմն հակառակորդի թիկունքում ու երբեմն հակառակորդի անմիջապես կողքին։ Այս գործողությունն իրականացվում է արդեն անտառում, ավելի խիտ բուսածած գույթով այս տեղանքում կարևորը ներդաշնակվելն է հենց բնությանը։ Կարևոր փաթեթների առևանգում և պայթուցիկների տեղադրում ամենաանսպասելի ժամին ու պահին, սա է նպատակը, սա է հիմնական անելիքը աշճակատում։
սցենարի համաձայն հատուկ ջոկատայինները աննկատ անցնում են հակառակորդի թիկունք, հայտնվում հենակետում, քնած հերթափոխին չխանգարելով իր հետ տանում անհրաժեշտ բոլոր նյութերը։ Փորձում ենք զգուշ աշխատել, կազմակերպված աշխատել, ներդաշնակել խումբը, ներդաշնակ աշխատել։ Չավարտվող զորավարժության հաջորդ տարարը կես գիշերից առաջ է արևամուտին, երբ պայմանական հակառակորդն է փորձում արկածախնդրությամբ ճեղքել առաջնագիծը։ Այստեղ նույնպես աղմուկն ավելորդ է, արձակվողներին դիմավորում են դիպուկահարներով հաշվարկված ու անշեղտ կրակով, գործողությունն ավարտված է, գիշերը ոչ։ Հակառակորդը շրջափակման մեջ է գցում հատուկ ջոկատայիններին, ça ավելի վտանգավոր է նրանց համար, քան կրակի տակ հայտնվածների։ Այստեղ նույնպես արագ կողմնորոշում, լուրջ դասավորություն երկու խմբերի եւ անթերի պաշտպանություն գրեթե անտեսանելիության պայմաններում։ Երբ հակառակորդի գրոհը տապալվում է, հարձակվող զինծառայողները կամ անշնչանում կամ անհետանում են։ Կենտրոն 100-ին հայտնաբերել եմ հակառակորդի 3 զրահ տեխնիկա։ Հաղորդում եմ կոորդինատները, համազարգով կրակ։ Ընդունեցի 30 վայրկյան պատրաստություն։ Մոտենում է հատուկ ջոկատայինների ապահովող խումբը։ Հակառակորդի դարանը ոչնչացված է, մեքենաները մոտեցրեք։ Նույնքան զգուշությամբ ու համակարգված հեռացնում են ծուղակում հայտնված յուրայիններին։ Գործողությունն ավարտված է, սակայն պատասխան հարցակումը դեռ արջևում է։ Մեկը մյուսին լրացնելով, փոխգործակցելով եւ ներդաշնակելով կատարում են մարտական խնդիրները։ Խնդիրները կատարում են մարտական պայմաններին, հնարավորինս մոտ պայմաններում։ Սա էլ հայկական խմբերի իրականացրած ոչնչացումն է ճանապարհի ճիշտ կեսին։ Գործողությունն իրականացվում է նաև Հանրապետության մեկ այլ ուղությամբ։ Այստեղ ամենամեծ ցանկության դեպքում նույնպես անհնար է նկատել հայկական քողարկված խմբին։ Պայմանական մարդատարը ոչ միայն զինծառայողները տեղափոխում, այստեղ ամենակարևորը վարորդի խցիկում պահված թղթապանակն է։ Հանրապետության բոլոր զորամիավորումների, զորամասերի հատուկ նշանակության խմբերի, զինված ուժերի հատուկ նշանակության բոլոր ստորաբաժանումների ներգրավմամբ իրականացված վարժանքներին մասնակցում էին նաև հրետանային միջոցներ, հրթիռային զորքեր, ինժեներական խմբեր, օդային և հակաօդային մի շարք միավորներ։ Զորավարժությունը հիմնականում միտված է նրան, որպեսզի ժամանակին հայտնաբերվի հակառակորդի պայմանական օբյեկտները, ռազմավարական նշանակություն ունեցող օբյեկտները, դրանց գաղտնի ծածուկ մոտենալը, օբյեկտների ոչնչացումը, խմբի ապահով հետքաշումը, սեփական տարածքներ։
Զորավարժությունն ավարտված է, բոլոր սցենարները մշակված, թերությունները վերացված, ներդաշնակումն իրականացված։ Սա նշանակում է, որ այն խմբերը, որոնք կստանան առաջադրանք ոչնչացնելու դիրք, հատուկ նշանակության օբյեկտ, հատուկ պահպանվող տարածք, այդ ամենը հոդս կցնդեցնեն։ Ընդ որում, ցանկացած, այդ թվում օպերատիվ խորությամբ տեղակայված յուրաքանչյուր կառույց և կառույցի պահապան կլինեն ուղիղ նշանակության տակ, հետևաբար շատ կարճ ժամանակ անց չեն լինի։ Դավիթ Դավթյան, Հարութ Սաֆարյան, Վոլոդյա Տեր-Աստվածատրյան, Զինուշ